կամավորականների միության երկրորդ գումարտակն այսօրվանից սահմաններում է։ Երկրապահները 3 ամիս ժամկետով վարժական հավաքներ կիրականացնեն։ Գումարտակին ԵԿՄ վարչությունից ճանապարհեց վարչության նախագահ Սասուն Միքայելյանը։ Նա ամփորձանք ծառայություն մաղթեց անձնակազմին, հրահանգեց լինել զգոն։ Հավասարություն դեպի կենտրոն։ Պարոն հրամանատար, երկրապահ կամավորականների միության երկրորդ գումարտակը Երամսյա վարժական հավաքներին շարված է։ Զեկուցող գումարտակի հրամանատար փոխգնդապետ Մխիթարյան։ Երկրապահ երկրորդ գումարտակի ողջույն։ Հավատարի մնալով սպորապետի, նրա պատգամն է կատարում, եմ մենք պարտավորվածություն ունենք մեր ժողովրդի, մեր պետության, պետականության հանդեպ։ Մենք միշտ եղել ենք քաղաքի կողքին, մեր հայ զինվորի կողքին և եղել ենք միշտ սահմանելու։ Եվ մենք պիտի միշտ լինենք պատրաստ, զգոն։ Հայ երկեզ, հայ ճանապարհ, Աստված բոլորիս պահապանեց, մեր ազգին պահապանեց։ Մեկնող անձնակազմին ամփորձանք ծառայություն մաղթեց պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Աղոթքի